Շատ լավ, տեսեք, ոտնձգությունները, բռնությունները, բռնաճնշումները շարունակվում են, ես քիչ առաջ եմ ընթերցեցի Արթուր Համբարձումյանին, հա, հրավիրեն Արմեն Գրիգորյանի գործով, փաստորեն այսպես այնպես ստացվեց, այնպես են մարսում պատերազմը հրաղել, պատերազմը սկսել, գլխավոր ժամանատար հրճակվել, տանել էս պարտության եւ այսքան զոհեր եւ հետո եւ մի հատ իրենք մնան իշխանության եւ իրենք են պատերազմով անցած մարդկանց ձերբակալել, քրեական գործեր արուցել։ Հիմա նույնն է, այս ամեն ինչը անել են մարդիկ, որ իրենց քննադատում են, հատել թույլ չտալ ընդհանրապես։ Հիմա արդեն անցել են այս շապը, հիմա սա տարածվում է նաեւ Արթուր Համբարձումյանի վրա, ինչպես ձեր վրա, այդպես էլ նաեւ Արթուր Համբարձումյանի, խնդրեմ։ Փառք Տիրոջը, որ այս մարդիկ գոնե ձերբակալություններով են դեռևս շակերտավոր բավարարում, որովհետև Արմեն Գրիգորյանի մահը եւս պետք է մնա այս իշխանությունների ու այս իշխանությունների ձեռամբ կատարված սպանությունը ես գնահատում։ Այդպես է նմանատիպ բաներ ասել էր Արթուր Համբարձումյանը, թերևս այս դրամարը կանչել էին։ Եվ քանի այս իշխանությունները շարունակում են մնալ Հայաստանում իշխանություններ, մենք քաղաքական բանտարկություններից, քաղաքական տերրորից, քաղաքական սպանություններից, նաև մեծամասշտաբ պատերազմի վտանգներից, սահմանում զոհերից երբեք չենք կարողանալու ձերբազատվել, քանի որ այսպիսի մի հին բան կա, ասույթ կամ չգիտեմ բառը ասեմ, բայց երբ քո հետևից վազում են գայլերը, դու որքան շատ փորձես կերակրել, նրանք անընդհատ քո հետևից գալու են, դու անընդհատ ինչ-որ բան ես տալիս նրանց, բայց նրանք երբեք չեն բավարարում, անընդհատ գալիս են, մինչև դու չպտտվես գայլի դիմաց, կռիվ չանես, ցույց չտաս քո պայքարի ոգին, երբեք չի կշտանալ, ու ինքը անընդհատ ձեռքը տաս ոտը տալու, ոտը անընդհատ գալիս։ Իհարկե, եթե ասում քո մարմնի մաստիկները հատ-հատ դու իրան տալու ես, որ քեզանից այնքան ինքը հեռու մնա, ինքը երբեք հեռու չի մնալու, ինքը անընդհատ, քանի դու տալիս ես, անընդհատ վերցնողը գտնվելու է։ Մինչև մենք ատամ ցույց չտանք, մինչև մենք մեր մեջ կուղղած ցույց չտանք, որ պատրաստ ենք մենք մեր ամեն քառակուսի սանտիմետրի համար արուն թափելու, մենք պատրաստ ենք կարվելու, որտեղ ի վերջո կռիվ ինչ է նշանակում, կռիվ նշանակում, որ ինչքան դու ունես կորուստ, այդքան դիմացինը պետք է ունենա։ Եթե նույնիսկ ինքը անհամեմատ դեսպային քեզանից ուժեղա, չգիտեմ, իրանք ասում էին ՆԱՏՕ-ի երկրորդ զորք 1 պլյուս եւ այլն, բայց ունեին կորուստներ, իսկ այդ կորուստները իրանց պետությունների համար եւս կորուստներ են, իր ընտանիքի զավակներ են ձողում եւ այլն եւ այլն, այսինքն մինչեւ դու այդ պայքարի ոգին ցույց չտաս, որևէ մեկը հակուրդ չի տալու իր պահանջներին, որևէ մեկը չի ասելու դե լավ մեղք են, արի թողենք հայերը ապրեն, ի վերջո այս 100 ամյակներով այս թուրքական երկու պետությունների ուզած միակ բանը Հայաստանն առանց հայերի կամ առհասարակ Հայաստանի գոյությունը քարտեզի վրա ջնջելն է։ Հիմա ի՞նչ է փոխվել։ Ոչ մի բան էլ չի փոխվել։ Բարեկամություն են ուզում, իհարկե չեն ուզում։ Ուզում են մեզ կզած տեսնել, չեն տեսնել, ինչքան էլ որ այս իշխանությունները տանեն դրան, ստիպեն մեզ, ի վերջո մենք եւ ներքին, եւ արտաքին Թուրքի դեմ ծնված ենք պայքարելու համար, ու այդ պայքարը պարտադիր հաղթական ավարտել։